Կառավարության այսօրվա նիստը վարչապետ Տիգրան Սարգսյանը սկսեց իր ձևակերպմամբ վերջին օրերին Երևան քաղաքում հասարակական շարժման հետ առնչվող խնդիրներից։ Առաջինը մենք տեսնում ենք, որ սա ինքնաբուխ շարժում է մարդկանց, որը չունի կուսակցական բնույթ, չնայած որ վերջի օրվա իրադարձությունները ցույց են տալիս, որ որոշ կուսակցությունները իհարկե ցանկանում են օգտվել առիթից, բայց բուն պատճառը քաղաքապետարանի որոշումն է տրանսպորտի սակագների փոփոխության վերաբերյալ։ Վարչապետի խոսքով ուղևարձի թանկացումից սկիզբ առած շարժումն ավելի շուտ ունի սոցիալական բնույթ։ Սոցիալական համերաշխության, արդարության, աղքատության դեմ, այսինքն հասկանալի մղումներ են ղեկավարում երիտասարդներին, որոնք բարձրացնում են այս հարցը։ Մենք ձեզ հետ միասին տեսնում ենք, որ Հայաստանում ձևավորվում է ուժեղ քաղաքացիական հասարակություն, եւ մենք ձեզ հետ միասին պարտավոր ենք հաշվի առնել այս իրողությունը պետական որոշում ներկայացնելիս, եւ պետք է շատ ուշադիր լինենք քաղաքացիական հասարակության ձևավորման բոլոր խնդիրների շուրջ, գործադիրի անդամներին դիմելով ասաց Տիգրան Սարգսյանը։ Տեղական ինքնակառավարման մարմինների ինքնուրույնությունը, անկախությունը նույնպես մեզ համար ունեն էական նշանակություն դեմոկրատական հասարակության կառուցման ճանապարհին։ Եվ այդ առումով, իհարկե այս որոշումը ամբողջությամբ Երևանի քաղաքապետարանի իրավասությունների շրջանակներում գտնվող խնդիր է, բայց մենք չենք կարող ուշադրություն չդարձնել այն տրամադրություններին, որ այս որոշումը ստեղծում է հասարակության մեջ և առնչվում է բնականաբար գործադիր իշխանության հետ, և մենք պարտավոր ենք այս խնդիրը պահել մեր ուշադրության կենտրոնում։ Մշտապես պահանջում եմ ձեզանից, որ այն որոշումները, որոնք առնչվում են մեծ զանգվածների հետ, անպայման քննարկվեն հանրության հետ, անպայման ներգրավենք հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին, ինչը անհրաժեշտ կանոն է, սակայն արդեն ակնհայտ է, որ բավարար չէ, գործընկերներին ասաց վարչապետը։ Հասարակական կազմակերպությունները ներկայացնում են միայն իրենց կազմակերպությունների անդամների կարծիքը։ Այն պարագայում, երբ մեր որոշումները վերաբերում են հազարավոր, երբեմն 100 հազարավոր մարդկանց հետ, և սա նշանակում է, որ մենք ձեզ հետ միասին պարտավոր ենք այսուհետև կարևոր որոշումները կայացնելիս ապահովել հանրային քննարկումներ, հանրային լսումներ, բաց և հրապարակային դեպատներ։ Տիգրան Սարգսյանը խնդրեց նիստին ներկա Երևանի փոխքաղաքապետ Կամո Արեանին պարզաբանել, թե ինչ են պատրաստվում անել քաղաքային իշխանությունները հանրությանը մտահոգող խնդրի առնչությամբ։ Ըստ Կամո Արեանի, քաղաքապետի մոտ կազմակերպված համապատասխան քննարկումների արդյունքում Տարոն Մարգարյանը հանդես կգա հայտարարությամբ։ Այսօր առավոտյան կառավարության շենքի դիմաց ներսում ընթացող նիստին զուգահեռ ուղևարձի թանկացման դեմ պայքարող ցուցարարները պահանջում էին քաղաքապետ Տարոն Մարգարյանի և վարչապետ Տիգրան Սարգսյանի հրաժարականը։ Նրանք հայտարարեցին, որ ստեղծված իրավիճակի համար մեղավոր են հենց այս պաշտոնյաները։ Ցուցարարները հայտարարեցին, որ որևէ քաղաքական ուժ չեն ներկայացնում, նրանք ակտիվ երիտասարդներն են։ Ներկայացրեցին նաև իրենց պահանջները, որտեղ ասվում էր, որ անընդունելի են համարում տրանսպորտի ուղևարձի հարցով փակ քննարկման անցկացումը։ Կոչարեցին քաղաքապետին բաց հաշվետվություն ներկայացնել։ Ցուցարարները հայտարարեցին նաև, որ դեմ կլինեն պետական բյուջեի հաշվին տրանսպորտի գնի սուբսիդավորմանը։ Ցույցի մասնակից նախագահի նախկին թեկնածու Անդրիաս Ղուկասյանի կարծիքով այս նոր շարժումը օրեցօր ծավալվելու է, և գործող իշխանությունները չեն կարող հաշվի չառնել ցուցարարների պահանջները։ Մի ֆենոմենալ երևույթ է, ինչպես 20 հոգով սկսած նախաձեռնությունը հրաչորը դարձավ 200-րդ օրը, 2000-4-րդ օրը, արդեն 5000, և ես վստահ եմ, որ ավելի է ծավալվելու, դուրս է գալու Երևանի շրջանակներից։ Ցույցի ընթացքում հայտնի դարձավ, որ կառավարության նիստում քաղաքապետ Տարոն Մարգարյանը ելույթ չի ունենալու, փոխարենը հանդես է գալու հայտարարությամբ։ Ակտիվիստները որոշեցին սպասել հայտարարության, իսկ մինչ այդ նրանց մի մասը երթով ուղևորվեց Երևանի քաղաքապետարան։ Նրանք 50 դրամանոցի տեսքով տորթ էին պատրաստել, որը ցանկանում էին հյուրասիրել Տարոն Մարգարյանին։
կերեք կշտացեք գրված էր տորթի վրա։ Մի գուցե կշտանան ու ասենք ընդունեն, որ ժողովուրդը դեմ է այդ անօրին թանկացումներին ու նորից ինչի համար պայքարում ենք, տրանսպորտը դառնա 100 դրամ։ Այն քաղաքապետարանին հանձնեց ավականու բարև Երևան խմբակցությունից Դավիթ Սանասարյանը։ Այնուհետև ցուցարարները ուղևորվեցին կանգառներ, որտեղ էլ շարունակվում էին տրանսպորտի գնի թանկացման դեմ ակցիաները։50 դրամանոց մանրադրամը խորհրդանշող տորթ են բերել քաղաքապետ Տարոն Մարգարյանին։ Մինչ այդ նա այսօր առաջիկա ժամերին պատրաստվում է հանդես գալ հանրային հայտարարությամբ, այդ մասին այսօր ասել է փոխքաղաքապետ Կամո Արեյանը կառավարության նիստի ժամանակ, իսկ վարչապետ Տիգրան Սարգսյանը, հիշեցնեմ, այս ակցիաները որակել է ինքնաբուխ կոչ անելով հանրային քննարկումներ անցկացնել այս խնդրի շուրջ։ 50 դրամ չեք ուզում, եկեք տարեք։ Բերեմ ձեր 50 դրամը։ Իջեք, վերցրեք, իջեք, վերցրեք, իջեք, վերցրեք, իջեք, վերցրեք, իջեք, վերցրեք, իջեք, վերցրեք, իջեք, վերցրեք։ Անցագի աշխատողները չենք մտնի ներ, քո վերցնեն ներ։ Մենք վերցնենք ներս կգնա։ Չվերցնեն, մենք ստեղ կանգնենք, մինչև վերցնեն։ Մեր հյուրասիրությունը որտեղ ասենք այստեղ։ Ուրին հաջողությամբ կանգնեք այստեղ։ Քաղաքապետարան ընդունարանից է։ Խնդրում ենք մի հոգու ուղարկել, վերցնենք եւ մենք հեռանանք, լավ։ Լավ, շնորհակալություն։ Ասեց հեսա կփոխացի։ Իմ մեր ակնկալիքը մեկն է, որ լսեն ժողովրդի ժողովրդի պահանջը, ժողովրդի այս բողոքի ակցիային ընդառաջ գնան եւ հետ կանեն իրաց որոշումից։ Որովիցե վատ բան չկա, երբ որ հասկանում են, որ սխալ ճանապարհով են գնացել, շարունակել այդ ճանապարհով գնալը, դա ավելի է մեծացնում իրաց սխալը։ Հետ կանելը մի քիչ հասկանում ենք, որ մի քիչ իրաց համար անհարմար վիճակ է ստեղծվում, բայց ճիշտը գնալն է, հետ կանել ու գնալ ճիշտ ճանապարհով։ Այսքան մարդիկ, իրանք ասում են, ժողովրդը ընդունել է այս վիճակը։ Ժողովրդը ոչ կարող ընդունի թանկացումը, որ իր գրպանից ավել ամսական նվազագույնը 5000 դրամ ավել է։ Քանի որ մեզից ոչ մեկին չի փողում, մենք չունենք այս հնարավորությունը, ինչ որ դուք ունեք։ Այստեղ Դավիթ Սանասարյանն ինքը տորթը կփոխանցի քաղաքապետարանի աշխատակիցներին, տեսնենք արդյոք ոստիկանությունը թույլ կտա։ Այսօր ժամը 1-ին քաղաքապետ ընդունեց մեզ, մեր բարև Երևան խմբակցությանը, մեզնից առաջ ընդունել էր քաղաքապետին հանրապետականին, մեզնից հետո էլ Բարգավաճը, Բարգավաճին ընդունեց։ Ուրեմն, ի սկզբանե մենք ասեցինք, որ տրանսպորտի հետ կապված որևէ քննարկում ձեզ հետ չունենք անելու, որովհետև այն արտահերտ նիստի դիմումը, որ արել ենք, մենք Բարգավաճի հետ ենք արել եւ այդ հարցով ցանկացած քննարկում համատեղ ենք ուզում Բարգավաճի հետ միասին։ Ասեց ձեր գործն է, բայց ես պիտի ներկայացնեմ ինչ որ հայտարարություն ունեմ անելու այսօր երևանցիներին, ու ներկայացրեց այդ հայտարարությունը։ Էությունը սա էր, որ
պիտի 150 դրամ լինի, բայց սոցիալական խոցելի խմբեր պիտի առանձնացվեն, պիտի հանձնաժողով կազմվի, որի մեջ բոլոր խմբակցությունները պիտի ընդգրկվեն, եւ այդ առումով բայց 150 դրամ։ Իհարկե մենք ասենք, որ մենք 100 դրամի կողմնակից ենք եւ բոլոր հիմնավորներն ունենք արտահերտ նիստին, մենք կներկայացնենք։ Արտահերտ նիստին հետ կապված ասեմ, որ վաղը մինչև ժամը 5-ը, եթե մեզ հաջողվի 22 ստորագրություն, ավականում անդամի ստորագրություն ներկայացնել, ուրեմն կկայանա արտահերտ նիստը։ Մենք ստորագրել ենք բոլորս 6-ս, Վարգավաճ Հայաստանի դաշտում է հիմա այդ ստորագրությունների ձևաթուղթը։ Ես հույս ունեմ, որ կհաջողվի, ես հույս ունեմ, որ այդ բաները կհավաքվեն, ստորագրությունները։ Հիմա մենք ժամը 4-ին Վարգավաճ Հայաստանի հանդիպելու ենք, և նախագիծը, բանի օրակարգ, մենք պիտի սահմանենք, ձևակերպենք օրակարգը, որը կվերաբերվի իհարկե այս թանկացման դեմ։ Առավոտից Սայաթ Նովատաս հասցեի բակում հավաքվել էին բակի շենքերի բնակիչները, եկել էին նաև պարեկային ծառայության ոստիկանները։ Այստեղ Լարկո գրուպ ՍՊ-ն այսօր պատրաստվում էր սկսել շինարարություն։ Ընկերությունն ունի թույլ տվություն բակի վաղուց արդեն չգործող կաց Սայատան և հարակից տարածքի տեղում 6 հարկանի բազմաֆունկցիոնալ շենք կառուցելու։ Բնակիչները պատմեցին, որ սկզբում կառուցապատողն ասում էր, որ հյուրանոց է կառուցելու։ Բողոքի ալիքից հետո ասացին, որ բազմաֆունկցիոնալ համալիր են կառուցում։ Բնակիչները ներքև էին իջել թույլ չտալու, որպեսզի սկսվի շինարարությունը։ Չի տեղավորվում ոչ մի մարդկային ուղերի մեջ, միթե հնարավոր է փողոցը, միթե հնարավոր է այս ավտոտնակի վրա կոնսուլը բարձրացնել, այս 6 հարկանը ես նեղ արանքում հյուրանոցային համալիր դարձնել։ Ըստ նախագծի շենքը զբաղեցնելու է ոչ միայն կացայտան 80 քառակուսի մետրը, այլև դրա հարակից 127 քառակուսի մետրը, որը բնակիչների խոսքով զավթել են իրենցից։ 127 քառակուսու մեծ մասը ընդհանուր օգտագործման տարածք է։ Բացի այդ, այս տարածքում են շենքերի բնակիչները կայանում իրենց մեքենաները։ Նախատեսված շենքի կառուցումից հետո բակի այս հատված ոչ մի տեսակի մեքենա չի կարողանա մտնել։ Ում դիմենք, ասենք որ ընկերներ, եկեք նայեք, եթե դուք գտնեք բարոյականը կառուցեք, սա իմ տունն է, այս երկաթի տրուբայի մոտով 20 մետր բարձրանումը 15 մետր ենկոմագրում, ընդդեմ իմ երեք հատ լուսամուտներն է, ես ոչ կարող եմ տեղավորվեմ ստեղ։ Որ օղակն է մեղավոր։ Ինձ առաջինը ինձ, որ թույլ եմ տվել այսպեսի երկիր կառուցել։ Ինձ։ Ով ուզում է ստորագրավի արդ։ Այո, եկել են իրագծել, եւ ի վերջո դեր իրականները լինի վիճակ։ Ոչ Նարոն Մարկարյանն այս քաղաքի դեր իրականը, ոչ է նախագահը, եթե մենք այս Բաքում ենք ծնվել, ապրում ենք, մենք ենք որոշողը, այս Բաքում ինչ լինի, եթե անգամ չեն աջակցելու, հենա բնակիչները փառք ասում, բոլորներ ուզում են, այստեղ ասացին մենք կկանաչապ պատենք անգամ հավելը վարա։ Այո, մենք մեր հնարավորություններով կանենք։ Այնքան որ ցույց տանք, որ մի անօրինական ապօրինի ինչ որ կառուցենք։ Ասեք, ո՞նես ասում եմ արա։ Իրավիճակը Բաքում լարված էր, բնակիչներն անգամ սպառնացին բակից վրընդել կառուցապատողին։ Գագու մի արեք ապը։ Ես տղամարդավարի մարդավարի խնդրում եմ, զանգի տիրոջը դասա չես արում, բրցանք։ Չէ, չեմ լսելու, հա չեմ լսելու։ Ոստիկանությունը այստեղ էր, ինչպես հայտնեցին, կառուցապատող քաղաքացու սահմանադրական իրավունքը պաշտպանելու համար, հետևելու, որպեսզի շինարարության ընթացքը չխոչընդոտվի։ Մենք ուզում ենք Բողոքի ակցիայի ներկայ էր իրավապաշտպան, առաջին մարդու իրավունքների պաշտպան Լարիսա Ալավերդյանը, ով քաղաքաշինության մասին օրենքը հղելով նշեց, որ ընդհանուր օգտագործման տարածքում շենք կառուցելուց առաջ պետք էր իրականացնել հանրային լսում, պարզելու տարածքի բնակիչների կարծիքը, ապա նոր տալ կամ չտալ թույլ տվություն։ Մեր փորձերը այսօր քաղաքապետարանից պատասխան ստանալու, թե ինչու չեն անցկացրել լսումներ ապարդյունային։ Ես համոզված եմ, որ պետք է զանգվածային մասսայական դատական գործընթացներ սկսել ապօրինի այդ թույլ տվությունները տալու դեմ։ Տվյալ դեպքում ընդհանուր օգտագործման տարածքները տրվել են մասնավորին, սա բացարձակ ապօրինություն է։
Բաքում էր նաև տարածքի սեփականատեր Գարիկ Խախվերդյանը, ով ցույց տվեց փաստաթղթերի մի ամբողջ փաթեթ։ Շինարարության թույլ տվությունը ստորագրված քաղաքապետի կողմից, փորձագիտական եզրակացությունը եւ այլն։ Նա ասաց, որ պատրաստվում է կատարել 2 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրում եւ շինարարության ամեն մի օրը ընկերության համար կարեւոր է։ Չեն ցանկանում ժամանակ կորցնել եւ ուզում են սկսել շինարարությունը։ Ես առաջարկում եմ, ասում Ժորժ ջան, գնացեք ձեր իրավունքները պահանջելով, խնդրում եմ, թողան ինձ ասեցին, օրինական դաշտով գնանք առաջ։ Մենք քաղաքացիների շան ենք բոլորը։ Անկախ եթե ինքը հենց նոր ստեց, դեռ ինձ ինքն է պաշտպանեք, խնդրում եմ, ես ինքը իրավական վիճակում եմ, ո՞վ է պատասխան տալու։ Բնակիչները զանգահարել էին քաղաքապետարան, այնտեղից ոչ ոք չէր եկել, փորձել էին գտնել իրենց տարածքից ընտրված պատգամավոր Գարեգին Նուշիկյանին, ով նույնպես չէր արձագանքել։ Նամակով դիմել են հանրապետության վարչապետին եւ նախագահին, պատասխաններ դեռևս չկան։ Բողոքի ակցիայից հետո կառուցապատողը համաձայնեց շինարարությունը չսկսել մինչև երկու շաբթի, որպեսզի բնակիչները ժամանակ ունենան փորձելու վիճարկել թույլտվության օրինականությունը պետական կառույցներում։ Հեռացան ոստիկանները, ապա այստեղ եկան Սասուն ազգագրական համույթի պարողները, ոգևորելու պայքարող բնակիչներին։ Երևանի ազատության հրապարակից ազատամարտիկների նստացույցն այսօրվանից տեղափոխվեց Գյումրիի Թատերական հրապարակ։ Իրենց պահանջները նստացույց հայտարարած ազատամարտիկները ներկայացրել էին մեկ տասնյակից ավելի պաստառների վրա, որոնք փակցրել էին Թատերական հրապարակում։ Ազատամարտիկները առաջ են քաշում հիմնականում սոցիալական խնդիրներ, ամենակարևորը ըստ նրանց արժանապատիվ կենսաթոշակն է։ Նստացույցի մասնակից գյումրեցի ազատամարտիկներին միացել էին նաև Երևանի ազատության հրապարակում նստացույց անցկացնող ազատամարտիկները։ Նրանցից նստացույցի նախաձեռնող Վոլոդիա Ավետիսյանն ասաց, թե շրջելու են մարզերով եւ համախմբելու ազատամարտիկներին։ Հիմա գնալու ենք հեռու մարզերը։ Գորի, Սիսիան, Ղապան, Արցախ, ցած կամած-կամած բոլոր տեղերով պետք է անցնենք։ Մարզային այցելությունները ասած, քանի օր է տևել ցերեկը։ Նստացույցը։ Կտեսնենք, առաջին որոշել ենք մի 4 օր, կտեսնենք անհրաժեշտությունը դիանելով կամ կավելացնենք կամ 4 օր պիտի նստենք։ Վերջում մի որևէ բանի կհասնենք։ Ուրեմն մեր ճնշումներից է կախված, կհասնենք թե չէ։ Ինչքան ուժեղ ճնշենք, ինչքան մեծանանք, շատանանք, այնքան հասնելու ենք։ Եթե չէ կառավարությունը 20 տարի է չի անում, եթե կառավարություն լիներ կաներ։ Ճնշումից է կախված լինելու, ինչքանով ենք ճնշում, ինչքանով են տալու։ Մենք ուսումնասիրել ենք շատ պետությունների կրված տղաների, մեր լեզվով ասած, իրավիճակը, վիճակը, եւ տեսնում ենք, որ մի առրելի տարբերություն։ Օրինակ, Ռուսաստանում, երբ որ տվյալ անձնավորությունը մասնակցել է կռիվների, Չեչնիա, Աֆղանստան, առանց որևիցե կարգի, ասենք հաշմանդամը, թե հաշմանդամ չի, ստանում է 25,000 ռուբլ, այսինքն մեր դրամը մոտավորապես 330,000 դրամ։ Ես Պայեստազորի մայոր եմ։ Ինչքան թոշակ եք ստանում։ 54,000։ Ու՞ բավարարում է, ինչ է կարողանում այդ կանոնը։ Ծիծաղելի է։ Ծիծաղելի է թոշակ։ Նստացույցի մասնակից ազատամարտիկներից ոմանք էլ կարևորեցին ոչ այնքան սոցիալական խնդիրները, որքան վերաբերմունքն ազատամարտիկների նկատմամբ։ Ես կգնեմ, որ չի տրվում արժանի կնահատական եւ արժանապատիվ վերաբերմունք չի ցուցաբերվում պետության կողմից։ Այն պահին, երբ նստացույցի մասնակիցների հետ էի զրուցում, այնտեղ էին նաև ոստիկանները, ովքեր փորձում էին իմանալ, ճշտել, թե ինչ են անում ազատամարտիկները Թատերական հրապարակում։ Հետո հեռացան, բայց շարունակում էին հեռվից հետևել։ Նշեմ, որ Գյումրիում ազատամարտիկների նստացույցը կշարունակվի 4 օր։
Կորյունի 8 հասույմ գտնվող թիվ 1 մանկապարտեզը չի գործում 2010 թվականից։ Բարև Երևան խմբակցության ղեկավար Անահիտ Բախշյանը դեռ նախկին քաղաքապետ Կարեն Կարապետյանին ներդիմել այս հարցով, բարձելու համար թե ինչու է փակ մանկապարտեզը։ Նախկին քաղաքապետն իր պատասխաննամակում նշել էր, որ մանկապարտեզը փակվել է վերանորոգելու նպատակով, որովհետև շենքը վթարային է եղել։ Թեպետ Անահիտ Բախշյանը մանկապարտեզ այցելելու թույլտվություն ստանալու համար դիմել էր քաղաքապետ Տարոն Մարգարյանին եւ ստացել թույլտվություն, այդ հանդերց մանկապարտեզի դռները մեր այցելության պահին դեռ փակ էին։ Դեպի երբ ես ասի, որ հրատվությանը կանչելու եմ, դա չողջունվեց ասել։ Իսկ դրա համար է փակ։ Ով գիտի։ Կարող է տեսել են, որ ես հրատվության բան եմ արել, դրա համար որոշել են ավելի լավ է փակ պահեն։ Այսօր 2013 թվականն է, սա փակվել է 10-ից։ Ուրեմն 3 տարի։ 3 տարի փակ է։ Եվ ես արդեն 5 նամակ եմ գրել քաղաքապետին, թե երբ է գալու այդ ժամանակը, երբ է ուսումնասիրություններն ավարտելու, երբ է գործելու մանկապարտեզը, նույն պատասխանը, ուսումնասիրությունները շարունակվում են։ Երևանում երեխաների խտությունը մանկապարտեզներում անթույլատրելի բարձր է։ Ուրեմն, որպեսզի այդ բարձր խտությունը կասեցնեն, հիմա արգելել են մանկապարտեզներ ընդունել կրթության զարգացման պետական ծրագրով, նախատեսված է 2015 թվականը մինչև, բոլոր 5 տարեկան երեխաների 90% պետք է անպայման նախադպրոցական կրթություն ստանան։ Ինչպես են իրականացնելու պետական ծրագիրը, եթե քայլ չի արվում այս մանկապարտեզները շահագործելու և բացելու համար։ Բախշյանն անձամբ էր ուզում շենքը տեսնել ներսից, պարզելու համար, թե արդյոք այն վթարային վիճակում է։ Դրսից համենայն դեպս զարուրելի պատկեր չի, իդեպ ասեմ, բնակիչների, ծնողների բողոքի հիման վրա եմ ես 11 թվին գրել նամակ քաղաքապետին։ Եվ ինձ քաղաքապետը գրել է, որ չի առարկում, գնացեք տեսեք։ Տիկին Սողոմոնյանի հետ պայմանավորվել է այսօր 2:30-ին, ինքը կենտրոնի թաղապետ Սադոյանի հետ, ուրեմն կարծես թե համաձայնություն էր դրել, բայց ինչպես տեսնում եք, ոչ Սադոյանն է դուրս բացել, ոչ Տիկին Սողոմանյանն է հիմա մեզ հետ։ Լավ կներ, որ միասին գնայինք, տեսնեինք, համոզվեինք։ Մանկապարտեզի շենքի փակ դռները Բախշյանի մոտ որոշ կասկածներ են առաջացրել։ Ես լրատվությամբ կարդացել եմ, որ այս մանկապարտեզի շենքը Գագիկ Բեկլարյանը ուզում է սեփականացնել։ Հիմա հրաշալի հնարավորություն է, որ իշխանությունը գա ասի, տեսեք, չենք սեփականացրել, տեսեք, ոչ մեկին չենք տվել, դուռը բացում ենք, նայեք, տեսեք, իսկապես կանդված է կամ կանդված չէ։ Մի խոսքով, այս փակ դռները ընդամենը հաստատում են այդ ասեկոսները։ Մանկապարտեզը փակ է, բայց տնորինը աշխատավարձի ինչ-որ մասով աշխատում է և պահակուն են, ընդ որում ոչ է մեկ, գիտեմ, որ գիշերային ու ցերեկային պահակուն են, որոնք վարձատրվում են։ Այո, որոնք ովքեր վարձատրվում են, այո, տնորենը, ոչ լրիվ, ինչ որ մասով, դրա մասին ինձ ասեց կրթության վարչության պետը Տիկին Սողոմոնյանը։ Ալավերդիում տոներ, իմ հնամյա Ալավերդի մշակութային փառատոնի շրջանակներում քաղաքի տարբեր թաղամասերում մեկ շաբաթ շարունակ հանդես էին գալիս տեղի մշակութային խմբերը։ Ցանահինի վանքի մոտ, երբ ելույթ էր ունենում Ալավերդու ժողովրդական գործիքների նվագախումբը, թեև մարդիկ քիչ էին, բայց տրամադրությունը բավական բարձր էր։ Նրանց միացան անգամ զբոսաշրջիկներ Ֆրանսիայից։ Մեզ հետ զրույցում տուրիստներից մեկն ասաց, որ տպավորված է թե փառատոնով, թե տիրող ուրախ մթնոլորտով, իսկ ժողգործիքներից հավանել էր կանոնը, ինչպես ինքն ասաց, առաջին անգամ է նման գործիք տեսնում։ Փառատոնի շրջանակներում իրականացավ Լևոն Սադաղյանի Վաղեմի երազանքը։ Լևոնն այսուհետ Ալավերդու նորաստեղծ տիկնիկային թատրոնի հիմնադիր ղեկավարն է, և եթե փառատոնը տեղի է ունենալու ամեն տարի ամռանը, ապա տիկնիկային թատրոնը սեպտեմբերի 1-ից գործելու է ամեն շաբաթ հստակ խաղացանկով։ Ալավերդու շրջիկ տիկնիկային թատրոնը հասանելի է բոլորին, փառատոնի շրջանակներում արդեն ներկայացումներով հանդես են եկել քաղաքի տարբեր թաղամասերում։ Ուրակ ջան, ուրնին էինք ուզում, ես իմացել եմ,
որ շատ աշխատող աղջիկ է։ Ոյ, աշխատող որմա, հուրի, հրեղ է, մատները, ոսկի, ոսկի։ Իմ տիկնիկային թատրոնը չպետք է լինի փակ լինի երեխաների առաջ։ Եթե ես գիտեմ, կա հեռավոր թաղամաս Ալավերդիում և այնտեղի երեխան պարզապես տրանսպորտային հարցերի պատճառով չի կարող գալ, մեր թատրոնը ինքը կգա ձեր փողոց, ձեր բակ, ձեր թաղամաս։ Ալավերդի ծնողներն էլ ասում են, որ տիկնիկային թատրոնը երեխաներին փողոցից կտրելու միջոց է նաև։ Փակ ունենան երեխաները և արդեն փողոցից կկտրվեն։ Շատ հրաշալի ամենը։ Ու միշտ տենց լավ բան են լինելու։ Ավելի լավ, Ալավերդին ծայրամասը, բայց ամեն ինչով հետ են մնում։ Նեցնի որ մեր երիտասարդությունն է, մեր երեխաներ զբաղմունք ունեն։ Շատ հաճելի է, ինչքան հաճելի է։ Այս երեխեք Ալավերդին մշակութային քաղաք է, սակայն առաջին անգամն է, որ ներկայացումներով ու երաժշտական համարներով հանդես են գալիս ոչ թե այլ վայրերի ժամանած, այլ տեղի խմբերը։ Համայնքային ակտիվ խմբի անդամ Մարիանա Պեպանյանը Ազատություն ռադիոկանի հետ զրույցում ասաց, որ այս փառատոնը նպաստեց տեղի մշակութային խմբերի զարգացմանը։ Փառատոնի միջոցով նաև փորձում են նպաստել туриզմի զարգացմանը։ Այս տարի թեև հանդիսատեսը այնքան էլ շատ չէր, սակայն նախաձեռնողները հույս են հայտնում, որ տարեց տարի նրանց թիվը կավելանա։ Մեկ օր այցելում են, օգտվում, կոպիտ ասած, օգտվում մեր պատմամշակութային արժեքներից և վերադառնում հետ իրենց քաղաք կամ գնում են Երևան։ Իսկ այս տարածաշրջանը ունի մեծ պոտենցիալ զբոսաշրջության առումով զարգանալու, ինչու մենք այնպես չանենք, որպեսզի բացի պատմամշակութային հուշարձաններից նրանց այստեղ նաև ձգի մշակույթը գան տեսնեն մեր ազգային պարը, երեխաների կատարվում կան լազուր ժողովրդիքների, օրինակ, համերգին ու կընտրեն, որը հենց ազգային և ժողովրդական հայրենասիրական երգեր են։ Այսինքն այս ամենով փորձում ենք նրանց հետաքրքրել և այս փառատոնը դարձնել բրենդ։ Իդեպ տեղացիները հյուրերի և զբոսաշրջիկների համար քարերից փոքրիկ խորհրդանիշներ էին պատրաստել Ալավերդու քարե կամրջի պատկերով։